Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար։ Հաշվիրանելով, որ բավական բարձր են գումարները, դուք օրինակ վերլուծել եք, թե այս 5000 օրինակ քանիսն է պատրաստ, եթե չեմ սխալվում, տարբերս 40000 դոլար պետք է վճարվի, որպեսզի իրենք ընդհանրապես չծառայեն։ Դեռ նաև 6 ամիս է բավական բարձր գումարը, այսինքն ինչ է պետք է նրանց շահագրգռի այդ խոսած 5000-ին, որպեսզի նրանք այս 10000 դոլարներ վճարեն Հայաստան վերադառնալու համար։ Շնորհակալ եմ կարևոր հարցի համար։ Ցանկանում նշել, որ համանման կարգավորում եղել է դեռևս 2004 թվականին ընդունված։ 2004 թվականին ընդունվել է սահմանված կարգի խախտման պարտադիր զինվորական ծառայության չանցած քաղաքացիների մասին օրենք, ինչը ասում այդ օրենքը, որ քաղաքացիները, ովքեր որ չեն ծառայել եւ նրանց 27 տարին լրացած է, կարող են վերադառնալ եւ վճարել ամեն բացակայած զորակոչի համար 100000 դրամ եւ ազատվել քրեական պատասխանատվությունից, այսինքն առավելագույնը 1.8 միլիոն դրամ վճարելով քաղաքացիները 2004 թվականին ընդունված օրենքով ազատվում են քրեական պատասխանատվությունից եւ դա այդ օրենքը գործել է մինչեւ 2019 թվականը, ճիշտ է 2007 թվականին այդ գումարը 100000-ից դառավ 200000 դրամ, այսինքն առավելագույնը վճարում են 3.6 միլիոն դրամ եւ ազատվում քրեական պատասխանատվությունից։ Իմ նախագծով թվերը իրական բարձր են, ինչու որովհետև բազմաթիվ քննարկումների արդյունքում նաև պաշտպանության նախարարության մեր գործընկերները ասում են, որ չտան քննարավորություն, որպեսզի նրանք կարողանան գան ծառայելու, եւ քննարկումների արդյունքում է ընդունվել, այսինքն քննարկումների արդյունքում եմ ներկայացել առաջարկ, որտեղ որ թվերը իրականում բարձր են, բայց ելի եմ նշում, որ քաղաքացիները ի տարբերություն նախորդ օրենքի այն օրենքի դեպքում չեն կարող այլ ծառայելու, այսինքն նրանք միայն կարող են այն վճարել եւ ազատվել քրեական պատասխանատվությունից, իսկ իմ նախաձեռնությամբ նրանք կարող են նաեւ ծառայել, այսինքն գումար չունեցող քաղաքացիները կարող են ծառայել։ Ես նաեւ ստացել եմ բազմաթիվ նամակներ, բազմաթիվ մեկնաբանություններ իմ Facebook-յան էջում, որտեղ քաղաքացիները նշում են, որ գումարի չափը չափազանց բարձր է եւ խնդրում են վերանայել։ Առաջիկայում հանձնաժողովի նիստում քննարկումների արդյունքում կվերանայենք, եւ եթե հնարավորություն լինի եւ պաշտպանության նախարարության հետ լինի ըմբռնում, ոչ իական չափ, ոչ շատ մեծ չափով, բայց գումարի չափը հնարավոր է նվազի, ոչ բոլորովին չծառայելու դեպքում, ես հակված եմ ոչ ծառայելու դեպքում արժեքը մնա նույնը, այսինքն վճարման սահմանված չափը մնա 15 միլիոն դրամ, եւ մեկ ամիս ծառայության դեպքում միայն նոր գումարի իջնի, որպեսզի ավելի շատ խրախուսենք, որ մարդիկ գոնե մեկ ամիս ծառայեն, ինչ կտա մեկ ամիս նրանց ծառայության բերելը։ Նախորդ կարգավորումներով բազմաթիվ քաղաքացիներ գալիս էին ուղակի վճարում են այդ գումարները եւ լքում են Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետություն չապրելով հաճախ նրանց մեծ մասը անգամ հայերեն չի խոսում, որովհետեւ տարիներով մնակվում է արտասահմանում եւ որևէ բան նրանց Հայաստանի Հանրապետության հետ չի կապում։ Ես ցանկանում եմ, որպեսզի շահագրգռող լինի ավելի պակաս գումար վճարել եւ մեկ ամիս ծառայել, որպեսզի մեր քաղաքացիները նախընտրեն կոնը մեկ ամիս ծառայեն, հաղթեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համազգեստը եւ ունենան նաեւ ինչու չբանակի ընկերներ եւ որոշչապով կապվեն Հայաստանի Հանրապետությանը։ Ունեք որոշակի տվյալներ, վերլուծություններ, թե քանիսը պատրաստ կլինի, թե կուս 10 միլիոն վճարել եւ կան մեկ ամսով ծառայել եւ ազատվել։ Ի վերջո դա փոքր գումար չի նաեւ դրսում ապրող մեր ներկայացիների համար։ Շնորհակալ եմ, նման վերլուծություն այս պահին անհնար է անել, կարելի ուղղակի կանխատեսել։ Իմ կանխատեսումներով առաջիկա 1 տարվա ընթացքում օրենքից կօգտվի մոտ 500-ից 1000 քաղաքացի, այսինքն օրենքի ընդունման արդյունքում մենք կունենանք ավելի քան 500 նոր զորակոչիկ եւ հավելյալ ֆինանսական մուտքեր պետական բյուջե։ Ցանկանում նաեւ անդրադառնալ 2021 թվականին ազգային ժողովի կողմից ընդունված համաներմանը։ Դուք գիտեք, որ 2021 թվականին ազգային ժողովի կողմից ընդունված համաներում ինչը հնարավորություն տվեց իմ կողմից նշված անձանց վերադառնալ Հայաստանի Հանրապետություն եւ ազատել քրեական պատասխանատվությունից ոչ մի օր չծառայելով եւ որևէ դրամ պետական բյուջե չվճարելով։ Համաներումից օգտվել է 1360 քաղաքացի, նրանք վերադարձել են, ազատվել են քրեական պատասխանատվությունից
ու մեծամասամբ լքել են Հայաստանի Հանրապետությունը։ Եթե 2021 թվականին չընդունվեր համաներման մասին օրենքը եւ ընդունվեր այս իմ առաջարկած օրենքը եւ դիցուք 1360 քաղաքացիներից օրենքից օգտվեին 1000-ը եւ վճարեին միջինացված մոտ 10 միլիոն դրամ, պետական բյուջե կգեներացվեր ավելի քան 10 միլիարդ դրամ։ Այսինքն օրենքը հնարավորություն կունենար կտար ավելի քան 10 միլիարդ ավել հավաքագրում անել պետական բյուջե, ինչը մենք բաց ենք թողել եւ չենք կարող փոխարինել համաներում։ Ես չեմ ցանկանում, որ երբևէ մենք անենք համաներում եւ ցանկանում, որպեսզի դաշտը կարգավորվի նման կերպ եւ այն քաղաքացին, ովքեր չեն ծառայել, ոչ թե գնեն համաներման տակ եւ չծառայեն, այլ ծառայեն կամ ծառայության դիմաց վճարեն գումար, որով մեր մյուս քաղաքացիները բարձր աշխատավարձով կծառայեն։